պահանջում է, որպեսզի կառավարությունը ավելի թափանցիկ ներկայացնի իր ծախսերը, օրինակ, նախագահան, վարչապետը, ինչպես նաև Ազգային ժողովի նախագահի իրականացրած արարողակարգային եւ ոչ միայն արարողակարգային ծախսերն ավելի թափանցիկ լինեն, բայց հաճախ բազմաթիվ ծախսեր ուղղակի քողարկվում են եւ այդտեղ ակնհայտ կոռուպցիոն դրսեւորումներ կարող ենք տեսնել, միայն այն բանի բերումով, որ ասում են 16 թվականին օրենքի փոփոխություն է տեղի ունեցել եւ ենթակա չէ հրապարակման, բայց ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավունք ունեն իմանալու, օրինակ, թե որքան գումար է ծախսվել, օրինակ, դաչաների վերանորոգման վրա։ Ես վստահ եմ, մեր քաղաքացիները իրավունք ունեն իմանալու, թե օրինակ, երբ Նիկոլ Փաշինյանը կրթվել է նորաձև է արշավի շրջանակներում գնում է Սյունիք կամ այլ մարզեր եւ մի ամբողջ խումբ է իր հետ գնում, դա որքան է արժենում Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա։ Ես կուզենայի լսել ձեր դիրքորոշումը այս հարցով։ Շնորհակալություն, տիկին Գրիգորյան։ Ձեր կողմից նշված դեպքով, այո, Հակակոռուպցիոն կոմիտեում 2025 թվականի ապրիլի 1-ին նախաձեռնվել է քրեական վարույթ։